1992 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգների Նյու Յորք քաղաքում մի խումբ հայ երիտասարդներ համախմբելով Սուրբ Վարդան եկեղեցու հովանու ներքո հիմնեցին ազգային պարախումբ։ Պարախումբ, որ պիտի տասնամյակների պատմություն կերտեր ու դառնար հայապահպան օղակ։ 3 տարի անց պարախումբը ի պատիվ նորաստեղծ Արցախի Հանրապետության անվանվեց Շուշի։ Պարախումբը հիմնադրման օրվանից ղեկավարել է Սեդա Պասկալյան Քանդարջյանը, ում շնորհիվ էլ Շուշին 2 տասնամյակից ավելի անընդմեջ փայլել է աշխարհի տարբեր բեմերում։ Տիկին Սեդայի հաջողության գրավականը, որով և պատել է ամբողջ պարախումբը, ազգային երգն ու պարն են։ Սկսել եմ վարել շատ 10 տարիքի, 5 տարեկանից և ասեմ, որ ընտանիքի մեջ ծնած եմ, որ բարյուսույց եղբայրս Տակիս Պասկալյանը ինքնի Փարանի ղեկավարի եղած է National իրենց խումբին և անշուշտ Հայկական Բարեգործական Ընդհանրության։ Մենք հաջողած ենք Հայկական Բարեգործական Ընդհանրության դպրոցները և միշտ փեմեր եղած ենք ամեն արիտներով։ Ուրեմն 1979-ին երբ Ամերիկա եկա, 71-ին Ամերիկա եկա, միշտ կուզեի շարունակել բարել անշուշտ և արիտ ունեցա եղբորս հետ աշխատելու Բարեգործականի Անտրանիկ Պարախումբի մեջ։ Ուրեմն վերջը ընդդեմ ամուսնացանք, երեխա և այլն, ուրեմն սկսանք 27 տարի առաջ մի քանի 4 աղջիկներով մոտեցան ասելու, որ Հաջիս տանտիկ մեզի բար մսորվեցուր։ Այդ ես սկսամ, ետ մեր սենք բարի սերը, որ ետ սկսիմ բարել և իրենց սորվեցուցի բարմը և ատկերաց անդին բարախումբ եղավ 12, 20, 40, միջև 137 աշակեր։ Եվ պետք է ասել, որ հաջողություններ ունեցել ենք, շատ մեծ և բդույթներ ունեցած ենք և բոլորս վոլոնթիր աշխատանքով մեջտեղ եկած բարախումբ ունեն Շուշի բարախումբը։ Եվ ինչու Շուշի կոչեցինք, որովհետև ճիշտ Շուշի գրավման հետ մեր տարեթարցն է, 27 տարեկան ենք մենգալ և ուրախ եմ ասելու, որ այսօր մեր բարախումբը Շուշի անունի դակ եղած է 5 անգամ Հայաստան, ասում եմ 5-րդ անգամն է, 2 անգամ եղել ենք օպերայի մեջ համերգներ ունեցած ենք, վերջինը 100-ամյակի առիթով էր, ինչ-որ նվիրված էր մեր եղելնին և անգամթին եղած ենք Middle East, Հորդանան, Դամասկոս, Հալեբ, Բեյրութ, Արժանտինա, Ուրուգվեյ, Կանադա և Նյու Յորքի, այսինքն Ամերիկայի բավական տարբեր նահանգներու մեջ 3 անգամ Լոս Անջելես, հակառակ որ մեծ քաղուտ կա այս ամեն դերերը և ինձ կարծեմ ինչպես չես վախնար բարախումբը Հայաստան դանելու, որովհետև Հայաստան ունի ամենալավը։ Ճիշտ է, մենք երբեք չենք բերել մեր երեխաները Հայաստան, որպեսզի իրենց ասենք, որ մենք լավն ենք և այլն, ընդհակառակը ուզենք իրենց համեստ ձևով ներկայանան, ինչ որ դրնանք մենք մեր ուժերում մեջ, նկատի առնելով, որ մենք ամենքս վոլոնթիր աշխատողներ ենք և մենք մեր օրվա աշխատանքներ ունենք շաբաթը 50-60 ժամ աշխատելով, մենք մեջտեղ բերենք Շուշիի պես բարախումբը, որ բարձր մակարդակով այսօր ընդունված է մեր Նյու Յորք, Նյու Ջերսի և ուր որ գցած ենք, շատ փայլուն ձևով ներգցած ենք մեր հայ մշակույթը։ Ուրեմն ինչու այս անգամ որոշեցի Գյումրի ելա մեր համերգը։ Սի ինչպես ասի, վերջունիք մենք մեզի փաստելու, որ օնորեն 3 անգամ մենք օպերա, 2 անգամ լավ էր, գպավ էր և մտածեցի, որ մեր բարոները մոդեն ճանչնան և դեսնեն Գյումրին, ինչ պատմություն ունի, ուր է և այդ հողին վրա իրենք սկան և վարեն։ Ուրախ եմ ասելու, որ շատ լավ հարիտակիր մներ և դեղացիները մոտ գրեթե ամեն մեկ բարի բիզ էին անում, կամ անկոր, ինչպես որ ինձ համար կիչմը արդովսի շիտակ կլսեմ ես բեմին երդևը, բայց ուրախ եմ ասելու, որ շատ լավ ընդունվեցավ և անշուտ հայրակիրը մինակնից չէինք, մենք Նյու Յորքեն 30 բարով էր գածել այս անգամ
բայց խումբը բավական մեծ է, որտեղ ընտանիքներ, ծնողներ եւ այլն միշտ ուզեն մեր դնակներ, մեր հաջողություններուն։ Ուրեմն Նարեկ Հարությունյանին ծանոթ եմ բավական Նյու Յորքեն, եւ Նարեկին ջանջեցի, ես Նարեկս այս տեսակ ծերակի ունեմ, շուշին առանցին ուզեմ փայլի, բայց ծերած կորձ նա մեծ կորձ է եւ պետք է միասին գարենանք, եւ ինքը շատ ուրախ էր, որ հրավերեցիզինք, եւ իրենց 30 հոգի նվագախումբով ես ալ բարեր թե մատրեցի, սա այդակրին երկրորդ մասը, լայվ զինգենտանի երաշտություն գար, բար գար, արդասան, այսի ամեն ինչը միասին շատ լավ ընդունվեցա, օրկեստրը ուրեմն Արտեմ Խաչատուրյանի մայստրոյին իրեն ուժով եւ իրեն professional պատրաստած նվագախումբը իրենց նիսկ խոսքերի, որ maybe գարնանք իրենց Նյու Յորք հրավիրել, որտեղ իրավես շատ բարձր մագարտակով եւ հրաշալի նվագախումբ մնել, եւ անշուշտ միշտ կուզեմ, որ ասմունքով ունենանք, երգիչ ունենանք, եւ այս անգամ ուրեմն մեր խումբը եղավ Նյու Յորքեն, Երևանեն եւ Գյումրիեն։ Ուրեմն Գյումրիեն հրավիրել էի Մուրադ Մալխասյանը, որ շատ գեղեցիկ ձևով ներկայացնում է հայ երգերը, եւ Երևանեն Սամվել Բաղինյան, եւ ասմոգով նոր ծանոթացած են իրեն, եւ մեր հայտակրի մեջ շատ շատ լավ ձևով ներկայացուց մեր Սենք Բաղմությունը, եւ մեր հայտակիրը նվիրած ենք այս տարի Կոմիտասի, ինչ որ նորություն մեջ է բոլորիս համար, մենք ունեցանք նման հայտակիր նման Կոմիտասի, որ մարդ երեքին նվիրած էին ունեցանք Նյու Յորքի մեջ, Նյու Ջերսի մեջ ավելի ճիշտը, եւ շուշի բարախումբը հրավիրել էր ֆրանսայեն Լիոն Քաղաքի Նայիրի բարախումբը, եւ Լոս Անջելեսեն Սիրանուշ Եպարտան Գևորգյաններու բարախումբը, 150 հոգի բարով Թեմի վրա ելան, եւ երգիչներն ուրեմն Նյու Յորքեն պետք է մենք անպայման երգչուհի բերեին, Անահիտ Զաքարյանը միացավ մեզի, եւ իր սոպրանո ցայնով արդեն գրավեց բոլոր սրահը։ Ուրեմն ես շատ ժամանակներ, երբ որ 50-60 ժամ աշխատել ես շաբթվա մեջ, եւ ուրբաթ ժամը 5 կոկա եւ պետք է բարի փորձի երտաս, շատ անգամ ծմերատ եմ վաղ եւ այլն հոգնած, իրավես այսին քալելու ուժ չլալով վրաս սրահ, երբ որ կքալեմ, կսեմ սետախենտես ինչես, ասկան կորդիտ մեջ ինչու գնես ասիկա, զաբադդ մենիս մեջը չէ բարախումբին, բայց վերջերս թորնիկ ես մեջն է, բայց երբ որ բարի փորձ են, 5 ժամ բարի փորձ ոտքի վրա, եւ ինչպես կտեսնեք, ես 20-25 կամ 30 տարեկան չեմ, դատիկ եմ արդեն, ուրեմն 5 ժամ վերջ, երբ որ բարի փորձ են, դեպի օտոս կկալեմ, երբեք մեկ վարգյան ուշպանի մասին չէի մտածած, որովհետեւ նախ առաջինը պետք է ասեմ, որ երաժշտությունն է մեր հարուստ երաժշտությունը, իրապես շատ գեղեցիկ երաժշտություն ունենք, եւ գմախտեմ, որ մեր բոլոր հայերը մնան ավելի, ասենք, մեր իսկական երաժշտությունը սիրեն եւ բարեն կամ երկեն այդքան, թե այդ ույս երկերը, որ երբեք չեմ ագրնարմ ալի գնել, երաժշտությունն է, որ ինձ գմղե, որ ավելի նոր բարեր ստեղծեմ, եւ մանամատ երբ ունիմ Արաքևորյանի մեջ շատ մոտ շուշի բարախումբին բարեգամ, որ հազիվ նոր երգ ունենա, եւ վերջերս շուշի երգը հրաձել, սա ցետա ասի քեզի համար է, սա աս քո բարախումբին համար է, որ ուզեցի կոմպոզնել, եւ իրեն հրավիրեցինք մենք մեր հանդեսին, եւ որ կտեսնես այս տեսակ երաժշտությունների վրա, եւ որ դրնամ ասկալ եւ նոր թեմատություն է դնել, եւ մանավանդ երբ որ երեխաները, երբ որ բարողները հայկական դարազը գհակնին, իրենց հվարդ ձևով պեմ գելեն եւ գբարեն, արդեն լրիվ ես իմ հոգնությունը սմորձած կլամ։ Այո, անշուշտ 27 տարի առաջ, երբ որ սկսանք, եւ առաջին անգամ Երևան եկանք 2001 թվին, միան փոքր խումբ էինք 12 հոգիով, ուրեմն այդ խումբին զավակներն են, որ հիմա կովս են, իրենք որ դեպ գավարան, որ շուշի բարախումբը լավ, այո, դիսիպլինը քիչ մի փաշատ խիստ է, կպարգանամ եւ այլն, բայց ջել չունենք անշուշտ, որտեղ մեզի համար ուրախություն է, որ իրենք իրենց ուրբաթ օրերը, որ իրենց համար մեծ օր մնա, ամենքը նա երիտասարդներ են, իրենք պետք է իրենց ընկերներուն հետ վայելեն,
եւ գնահատրին որ բարախումբին կան ադիգա մեզի համար մեծ բանն է եւ իրենք գիտեն որ հոսկալով կոնե երկու ժամ երեք ժամ ուզեն չուզեն հայկական երաժշտությունը լսորնին եւ գամ մդիկ կնեն ավելի եւ մնամը որ մեր հայտարիներում մեջ երկելա դա անպայման ուզեն որ երկը բարը միշտ իրարու հետ ավելի ջոխ եղած է ավելի հուզիչ եղած է եւ ինձ համար ծնողները շատ երեք ասեմ որ սա ժողովրդի մեջ երբ որ գնաստին եւ մենք մեր երեխաները ամերիկա ծնած որ հայրեն նույնիսկ չեն խոսի եւ հայրեն երկեն այդ սկացումով հոգիով արդեն ինձ համար it's the payback կսեն ամեն մար ադի որ ուժ գտա որ հաջորդ հանդեսը միշտ կսեմ որ maybe ասի վերջին հանդեսը սկսա բայց արդեն հիմա հաջորդ մեր հանդեսը միտունենանք անշուշտ չենք գնալ այս տարի առանց Շարլ Ազնավուրին նվիրված համերգը չունենանք վստահեմ աշխարհի ամեն կողմը միտունենա իմենք արդեն հունվար ամսին որոշել էինք որ հոկտեմբեր 26-ին ունենանք համերգ եւ այս անգամ ուղի հրավիրենք Հայկ Պետրոսյանը Հայաստանեն եւ Ֆրանսայեն աշխատումա Ֆրանսայի Հայաստանը եւ Իվետա Մոգուչյանը որ վերջերս նոր լսեցի որ ավելի Հայաստան է քան Գերմանիա Ուրեմն շուշի բարախումբը ինչպես ասի փոքրիկ խումբով մենք սկսանք եւ անշուշտ երբ սկսանք ավելի հանդեսներ դալ եւ այլն պետք է ունենայինք հագուստներ եւ ամեն ինչը գնայի ծախսի ամեն ինչ որ գիտենենք արդեն բավական մեծ ծախսի գնայի ուրախ եմ ասելու որ մեր բարախումբը ամեն մեկ անձ ասենք ունի իր membership ասենք կամ անդամակցության գումարը եւ իրենք դարեկանալիկապուտան այդ դրամը լրի 100% գծախսելի բարախումբին մենք հայկական բարախումբը լալով Նյու Յորքի մեջ Նյու Յորք Նյու Ջերսի շրջանի մեջ մենք սրահ չունենք կորեացիներեն վարձու գարնենք շաբաթ երկու անգամ դժբախտաբար մեր հայկական քաղուտը այդքան մեծ է բայց ամեն սրահները գրաված են եւ մենք կորեացիներեն վարձու գարնենք սրահը եւ ասեմ որ անտամակության դրամները գծախսեն 100% բարախումբին վրա լա վարձկի լա ինշուրանսը գտնենք որովհետեւ եթե մեկը փամա պատահի փորձի ադեն պետք է ինշուրանս ունենանք հագուստները ասեմ որ Երևանի մեջ կգարվին բոլոր մեր հագուստները առաջ ամուսինս կգարեր որ իրեն մեծ support ունի բոլոր յանքիս մեջ դեպի անգարելի էր որ ասկան գարենամ ազատ ժամ ունենալ որ բարախումբին դրամատրեն վերջը մտածինք որ չլարա մի ստայն ամուսին մեջ բիլի հասնի եւ ավելի բարձր մարարտակով ուրեմն մենք ունենք Տիգին Ռոզա Մելքոնյանը Երևանի մեջ որ միշտ միասին աշխատել ենք մոտ 15 տարի է բոլոր հագուստները Երևանեն մեզի կհասնին ամենաբարձր ճաշակով Ատյանտին ունենք անշուշտ երբ որ մենք համերգներ գտանք բուկլետ կնենք բայց ինձ համար քիչ մեծ դժվար է որ հասկան աշխատանքից մեջ երթա մարտոց մետրամ մուրամ ադի չեն գներ որովհետև իրավես ժողովուրդը որ մեզի սուպորտ կնե գիտեմ որ բարձր մակարդակով կներգացենք մեր համտեսները եւ իրենք իրենց սրդեն ինչ որ գուկա գնեն արդեն մեր բարախումբին եւ անշուշտ ոմսակներ ու քիները գան եւ այլն գնամսե որ լավ վիճակ ենք որ դե գնանք որ աշխարհի ամեն կողմը պետք է դիլ եւ նույնիսկ միություններում մենք ալ գրծած ենք ասենք օգնություն հասցնել շատ լավ կոմիտեմա դիգիներով նորեն գազմված եւ ասեմ որ հրաշալի գործ կնեն լա դրամահավաքի համար օգնության դամ դոմսակ ծախելու համար եւ այլ միշտ ամեն կոմիտեի մեջ անպայման մի քանի օգի ավելի դեռնան աշխատանք դանիլ որտեվ ավելի ժամանակ կգրնան ունենալ ուրեմն դիգին Թալին Քիպելյանը գա որ քիչեր ծերեք դոնասե միջեր քիչերը ժամ մեկ երկու ոգնե ինձի որ ամեն ձևով կազմագերպենք լադոմ սերու ծախվիլը եւ այլն հակուսներով կարգավորումը ինչ պետք է թերթերուն երթա եւ այլն ֆեյսբուքի վրա ամեն բարգյան ինչ պետք է դնենք որ
social media-ի վրա մենք լավ ծավալ ներգայանանք եւ դիգին Սոսի Սետրակյանը եւ անալ նորեն սպաղած դիգին լալով քիշերները միջի ժամը 1-2 ինչ նամակներ պետք է կրենք որ պետք է ճամփորդենք ամբողջ ասկազմագերպչական գործերը ասեմ որ այս երկու դիգինները լավ իմ կոմիտեի անդամներս են մեծ մեծ աշխատանք կդանին եւ առանց իրենց անգարելի էր որ ես կարենային աստեղ հասնել παραχωμπινέ και καλδαρμά αμάρ ουρέμαν ονίγ Βραζιλέν χραβέρ որ մոտ 4 տարի է գարավինեն եւ վերջապես քալ օգոստոսին այս ադեն ճիշտ մենք դիտելանք Բրազիլ եւ նվադագունին որ հաջորդ տարին անպայման բարախում պետանին Երուսաղեմ որ դեպի Երուսաղեմ ալ մեծ շատ փոքր հայկական քաղուտ ունինք բայց պետք է որ մեր երեխաներ ամեն ինչպես Էջմիածին վերածեմ 5 անգամ պետք է կոնե մի անգամ իրենց կարենամ Երուսաղեմ դանիլ մախտեմ որ շուշի բարախումը միջև այնadem որ դեռնան ոտքի են իրենք եւ ես միշտ իմ բարողներով սկսեմ միջև այնadem որ փառք կուտակամեն օրթոքցեզի ոտքի է կրնակ բարել քալել առողջ է բարեցեք որը դեպեմեն պեմին մեզ տեղ չի գա աշխարի վրա պեմին մեզ հարուստ տեղ չի գա այսօր բոլոր ամերիկայի ասենք տերասանները եւ այլն նորեն գուկարական հսկայան մուվիներու մեջ կլան բայց կուզեն բրոդուեի կալ եւ պեմի վրա իրենց էքսպերիենս ունենան լայվ եւ որ ժողովուրդ կա քեզ գծապարե եւ գտիդե ատկե ավելի հարուստ հսկացում չի գա թվականին Շուշի պարախումբը ընտրվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից պաշտոնապես ճանաչված միջազգային պարային խորհրդի անդամ։ 2015 թվականին Սեդա Պասկալյան Քանդարճյանը Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանի կողմից պարգևատրվել է նախարարության կոմիտաս մեդալով։ Նույն թվականին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը Սուրբ Սահակ Սուրբ Մեսրոպ Մաշտոց պատվո բարձր շքանշան շնորհեց Սեդա Պասկալյան Քանդարճյանին որպես գնահատություն նրա բազմամյա ազգանվեր աշխատանքի։ Քրիստինե Աղալարյան, Զարա Ղազարյան, Զարթոնք Բարբերականի համար։